2018 թվականին բոլոր կայքերը լուսաբանում էին Մարինկա Խաչատրյանի եւ Հրաչ Տարոյանի նշանադրությունը։ Սույքը երկար տարիներ միասին էր, երբ դերասանուհին նոր էր ճանաչում ձեռքբերում, զուգահեռաբար հանրությունը ճանաչեց նաև Հրաչին։ Միայն թե նշանադրությունից շատ չանցած, այս զույգի բաժանման, հետո միանալու և նորից բաժանվելու մասին լուրերը խառնել էին համացանցը։ Հիմա կարծես թե նրանք վերջնական բաժանվել են։ Երկուսն էլ իրենց սոցիալական էջերից հեռացրել են համատեղ լուսանկարները։ Սթարնյուզը ներկայացրել էր այն, որ դերասանուհին ամեն կերպ փորձում է լուսանկարների ու հոլովակների միջոցով ցույց տալ, որ իր կյանքում ամեն բան կարգին է։ Մենք առաջարկում ենք տեսնել, թե նրա նախկին նշանածն ինչ լուսանկարները հրապարակում բաժանումից հետո։